իրականացման եւ Լոռի համայնքի 2025 թվականի տարեկան աշխատանքային պլանի իրականացման հաշվետվությունների վերաբերյալ հանրային լսումն է, այսինքն հաշվետվությունները ներկայացնում են համայնքի բնակիչները, որից հետո արդեն ավագանու հաստատմանը։ Սկսենք։ Ի ուրախություն բոլորիս, ուզում եմ ասել, որ աննախադեպ կատարողական ցուցանիշներ ենք ունեցել, պլանային ցուցանիշները մենք կատարել ենք 181,9%-ով, միշտ եղել ենք բարձր, ոչ թե բարձր, բայց ամենաբարձրը, այս անգամ մեր մոտ գերազանցել է բոլոր տարիների հավաքաբերման ցուցանիշները։ Ուրեմն այս կարգատեսակները ես ասեմ, ընդհանուր հավաքագրումը պլանային 151,9%, գույքային հարկեր 134%, գույքահարկ փոխադրամիջոցների համար 98,5%, միակ հարկատեսակն է, որ մենք 390 հազար դրամ պակաս ենք հավաքագրել, 24 միլիոն 823-ի փոխարեն կատարել ենք 24 միլիոն 439։ Այսինքն կապված էր Ղազախստանի մեքենաների հետ, բարդություն ունեինք, այդ մեքենաները քան գույքահարկով Հայաստանում չեն գտնվում, գույքահարկ չեն անցել։ Բայց կարողացել ենք ընդամենը նույնիսկ այս պարագայում 98,5% հավաքագրում ապահովել։ Տեղական տուրքեր 101,9%, գույքի վարձակալությունից եկամուտներ 162,3%, տեղական վճարներ 125,7%, ինքնական կառույցների շինությունների օրինականացման համար 302,9%, այլ եկամուտներ 113,3%։ Ժողովուրդ ջան, մեր հավաքագրումը, ասենք, ոնց է եղել, կարողացել ենք ապրել տարբեր տարիների ընթացքում, 2008-ից սկսած մենք ունեցել ենք ապարքներ, հիմնականում մենք կարողացել ենք ապարքները հավաքագրել ու հաջողությունը մենք կարող ասեմ, որ գրանցել ենք մեր համայնքներում, բնակավայրերում արած աշխատանքների արդյունքը։ Զորով մարդը գրպան չես մտնի, մարդը վճարում է եւ տենում է, ինչի համար է վճարում։ Այսինքն այդ հիմնական բարձր գրանցած ցուցանիշի համար ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր աշխատակիցներին ու ուզում եմ հատուկ նշել շնորհակալություն մեր բնակիչներին։ Այսինքն պարտադիր ինչի համար ուզում եմ ասել շնորհակալություն, որովհետև մարդիկ կարող անես ու չնկատեն, չտենան, չուզենան տենան, մարդիկ տեսել են արած աշխատանքը, շնորհակալություն, որ կարողանում են գնահատել ու ճիշտ աշխատանքի դեպքում մարդիկ կարողանում են նաև վճարել, կարևորը մենք էլի մեկ անգամ նշեմ, գիտեն ինչի համար են վճարել, դրա համար են վճարել, ոչ թե շատ են ուզել, որ մենք շատ վճարենք, իրենք գիտեն ինչի համար են վճարել, որտեղ դա միակ պատճառը բարձր հավաքագրումը։ Շնորհակալություն աշխատակիցներից ու ժողովրդից։ Կապի հետ կապված մենք հարցեր ունենք։ Համակարծիք չէ, որ ասեմ, ժողովրդի շնորհակալություն կհայտնեմ, որ տեսել են։ Ուզեցել են տեսնել ու տեսել են։ Ուրեմն տարեկան աշխատանքային պլանի 25 թվական տարեկան աշխատանքային պլանի հաշվետվություն։ Կատարվելու հետևյալ աշխատանքների գումարները։ Համայնքապետարանի աշխատակազմի պահպանում 15 669 հազար դրամ, ընդհանուր բնույթի հանրային ծառայություններ, այդ դասերին չպատկանող 8 միլիոն 609 հազար դրամ, գրասենյակային գույքի և համակարգչային տեխնիկայի ձեռքբերում 1 միլիոն 214 հազար դրամ, այսինքն սա ընդհանուր ծախսերն են։ Քաղաքաշինության գծով Լոռի Բերդ համայնքի Աքարագեղդան, Լոռի Բերդ, Հովնանաձոր բնակավայրերի լուսավորության ցանցի ընդլայնում 26 միլիոն 391 հազար դրամ համայնքի բյուջեի միջոցների հաշվին ամբողջը։ Ուրեմն Սերվո Բեջան Բուբադով բնակավայրերի լուսավորության ցանցի ընդլայնման աշխատանքներ 23 միլիոն 760 հազար դրամ, էլի համայնքի բյուջեի հաշվին։ Տաղավարների, այսինքն զրուցարանների ձեռքբերում 970 հազար դրամ համայնքային բյուջեի միջոցների հաշվին, դեկորատիվ մշտադալար ծառերի ձեռքբերում 970 հազար դրամ, լարային լույսերի ձեռքբերում 1 միլիոն դրամ, 1 միլիոն, դրանք բոլորը համայնքի բյուջեի հաշվին։ Տրանսպորտի բնագավառում Լոռի Բերդ Աքարար Երևան Կովերտ բնակավայրի ներհամայնքային 7000 դրամ սուբվենցիայի հաշվին։ Լոռի Բերդ համայնքի ուղու Սվերդլով լճան գյուղատնտեսական բնակավայրերի ներհամայնքային ճանապարհների սալարկում 133 միլիոն 819 հազար դրամ սուբվենցիայի հաշվին։ Նախադպրոցական բնագավառում համայնքում նախադպրոցական ապահովում 14 միլիոն 728 հազար դրամ մանկապարտեզի։ Սպորտ, մշակույթ և երիտասարդության կատարվող աշխատանքներ։ Այս բնագավառում ուրեմն Լոռի Բերդ համայնքի կրթության, սպորտի, մշակույթի բնագավառում հաջողություններ գրանցած բնակիչների, բարձր առաջադեմ ուսում ունեցող աշակերտների և առաջին դասարանցիների աշակերտներին դրամական աջակցություն 2 միլիոն 570 հազար դրամ։ Մշակութային միջոցառումների կազմակերպում 1 միլիոն 42 հազար դրամ։ Ֆիզիկական կուլտուրա և սպորտ։ Սպորտային միջոցառումների կազմակերպում 400 հազար դրամ։ Սոցիալական պաշտպանություն, աջակցություն սոցիալական ապահով ընտանիքներին, սննդամթերքի և դեղորայքի կտրոնների գծով 370 հազար դրամ։ Անասնաբուժություն և բուսասանիտարիա Լոռի Բերդ համայնքի բոլոր բնակավայրերում անասնաբուժական ծառայությունների մատուցում 4 միլիոն 738 հազար դրամ և շրջակա միջավայրի պաշտպանության գծով համայնքի բնակավայրերում աղբահանության ծառայությունների մատուցում 7 միլիոն 980 հազար դրամ և աղբակների ձեռքբերում 1 միլիոն 345 հազար դրամ։ Հարցեր կա՞ կապված։ Գեորգ ջան, ուրեմն 26 թվականի տնտեսային աշխատանքների փուլում ենք, մոտավորապես փետրվարի մեջ կավարտենք, կներկայացնենք սուբվենցիաները, ուրեմն կառավարության որոշմամբ այս տարի նախնական մեկը քիչ ներկայացվի, հետո նոր արդեն անմիջապես ուղարկում վերջական փաթեթ, մենք ուղարկենք ու պետք է որ դառնան աշխատանքներ, եթե հաստատված են մեր ծրագրերը։ Հիմնականում չորս բնակավայրի մանկապարտեզների ամբողջական ավարտելը ու այն որ գործում է նաև այդտեղ գերեզման համակարգը ընթացքում, տարածքի համակարգում, ու ներքին հարդարում որոշակի, մեկ էլ լայնածավալ ճանապարհագրաշինարարական աշխատանքն է, հիմնականում ասենք նախատեսված է 400 միլիոն դրամ բնակավայրի ներսան ուղղող սալարկման աշխատանքներ։ Ես կարող եմ նաև ուրախություն բոլորիս նշեմ, որ մենք 26 թվականից հետո ճանապարհներ չենք ունենա սարքելու Լոռի, Կովես, Գյարդան, Գովաձոր բնակավայրերը։ Գրեթե ավարտած կլինեն ճանապարհները Լեջանը և Սվերդլովը և կմնա մեր մոտ 26 թվականից հետո, կարելի ասել 27 թվականին կարանք ավարտենք նաև Ուռու Գևականի բնակավայրի ներքին ճանապարհների սալարկումը և հայտնի պատճառով գիտեք, որ մենք ուրախություն մեզ ա, որ այնտեղ ճանապարհներ չեն սարքել, որտեղ ավելի լուրջ աշխատանքներ ա կատարվում, մոտավորապես չլիներ ցանցի կառուցումը երկու բնակավայրը մոտ 500 միլիոն դրամի, իսկ կոյուղու համակարգը մոտավորապես երկու անգամ, 2.5 անգամ ավելի թանկ։ Այսինքն այդ բնակավայրերը արդեն պատկերացրեք ինչ ծավալի աշխատանք ա, մոտավորապես 26 թվականին հուսամ, որ նաև կոյուղին ավարտած կլինի ու եթե բնակարան մենք գոնե առաջիկա 50 տարում այդ ջրի ու կոյուղու խնդիր չենք ունենա։ Ի ուրախություն մեզ դրա համար ասենք դեռ ճանապարհները 27 թվականին դեռ շարունակական կունենանք ու կավարտենք։ Մեր հաջորդ տարվա աշխատանքների մեջ նաև մասնակցային բյուջե ձևավորումով, որ բնակիչները պետք է ակտիվ լինեն, բնակիչները մենք չենք, դուք չեք, այլ մեր ամբողջ բնակիչները կարող են կարծիք հայտնել, անցած տարվա մեջ մենք ունեցանք 10 միլիոն նախատեսած մասնակցային բյուջեով, ասենք, կատարող աշխատանքներ, հիմնականում կենտրոններում թափուստների տեղադրումներ նախատեսվել, առաջարկվել, Գնման արդյունքը կարողացանք 8 միլիոն դրամ ձեռք բերենք։ Այսօրվա դրությամբ 26 թվականի մենք 42 միլիոն դրամ նախատեսված է գյուղի կենտրոնների բարեկարգում, կարուսելների նորից ավելացում, կանաչապատում, ասենք, առաջարկված ոլորտները։ Նաև հուսանք, որ ժողովուրդը կառաջարկեն, բայց մենք մոտավորապես ուղղվածությունները մոտավոր գիտենք, ասենք, ինչ ուղղվածություններ ա որ մեզ, ասենք, արդեն ժողովուրդը ակտիվ մասնակցության ընթացքը։ Հա, քաղաքաշինություն և սպորտ, ասենք, դե տարածքների բարեկարգումը դա նաև քաղաքաշինությունն է, իսկ սպորտը դա կարուսելներ, մարզագույթ որոշակի, հանրային լսումների արդյունքը, ոնց որ այդ պատկերն ա, որ մարդիկ ինչ են ուզում, բայց շարունակական նաև առաջարկություններ կա։ 26 թվականին մենք արդեն գնում ենք 95 արտամանների ձեռքբերման, մի ամսվա ընթացքում կունենանք 40, 660 լիտրանոց աղբամաններ, ուրեմն բնակարարները ճշտելով նույնիսկ այդ թիվը մի քիչ մենք կարող ենք վերցնել, որ կարող ենք մենք հաստատացնել, որ արանքից հանենք, այդքան մենք նույնիսկ պահանջարկ չունենք, որովհետև բնակարարներում ոչ մի հատված առանց աղբամանի չի, նույնիսկ դա գերխտացած վիճակ է։ Լինելու այդ խնդիրներն ընդհանրապես կփակվեն մեր մոտ։ Կուզեմ դուք էլ հարցեր տաք, ոնց է ձեր կարծիքը կատարած աշխատանքների մասին, ինչ առաջարկներ կուզեիք հաջորդ տարվա հետ կապված, ընթացիկ տարվա հետ կապված։ Արդեն կարող չէ, մրցանք։ Հետը ինչ արել ենք, լավ ենք արել, շատ լավ է ստացվել, Լեջանի նկատի ունեմ, բայց լիքը խնդիրներ կան Լեջանները լուծվելու։ Մեր ճանապարհը չի ասֆալտապատ է, ստենց որ ունենք բերել։ Փոս էլ կա, շատ փոքր չափերի։ Հենց այսօր էլ էի գալի, այդ իրեք փոսն է կա։ Ասենք այնտեղ ոչ բետոնով կլինի այս օբշի տրասի վրա, ասենք ասֆալտը սկի ու մնացածը չքանդի։ Մեր օբշի Լեջանի գնացած եկած կլեք, վեացկլեք գիծը կտրվել է մեջտեղից երկու կողմից ասֆալտը, մեծ գծերը, չգիտեմ, դա ասենք, ես ճանապարհաշինարար չեմ, չգիտեմ, դա մազուտ տիրեցվի, թե ասֆալտ արվի։ Ու ասենք, այս մեծ ծախսերի հետ կապված չի, բայց այդ գիծը երևում է, էլի օբշի հետ կտրված։ Այդ երկրորդը։ Երրորդը, մենք ունենք սրահ, որ մեր գյուղում, ասենք, այդ սրահը նորմալ կարգավորել ենք, սարքել, ռեմոնտ արել, բայց այդ ռեմոնտի հետ մեկտեղ չկա ջեռուցում ոչ մի ձև։ Ջեռուցման կարգավիճակը սենց է, ես մեր գյուղը, եթե դուք կֆինանսավորեք համայնքապետարանից, որ առնվի այդ ջեռուցման կաթսա, մարտկոցներ, մեր գյուղը անձամբ ես, որ ասենք իմ հետ լիքը մարդիկ, մենք կարող ենք այդ ամեն ինչը տեղադրենք, խնդիր չի լինելու։ Մենք գումար չենք պահանջում մեր սրահի համար։ Այդ երկրորդը։ Երրորդը, մեր գյուղը հողերի տարածքները ոչ մեկը ոչ մեկին չի բռնում։ Ու մենք չենք կարող մինչև այսօր այդ քարտեզները որ կա, քարտեզներով մեր հողերը вообще ուրիշ տեղ է, մենք չենք կարող դրա համար որ ցուցիչ ստանանք, չափագրելու խնդիր, դա լուրջ խնդիրներ է, իմ հողը ցուցատարին ուրիշ տեղ, չափագրողին բերում ենք սպուտնիկով, այն մարդի հողի հետ մեջտեղ, այն մարդին չի թող այս այնտեղ ցուցիչ գրել։ Այդ հարցերը ինչ որ մի ձևով պիտի կարգավորվի կամ ես չգիտեմ ոնց, գյուղի համայնքի հարցրահի գազի քաշելու խնդիրն է, որովհետև մինչև հիմա մենք մեր համայնքով, համայնքապետարանը երևի իրավասու չի, որ այդ համայնքի վրա դրվի այդ բանը, մինչև հիմա ուրիշ անունով այդ սրահը, ու դրա համար մենք գազ էլ չունենք։ Այդ խնդիրների լուծումը ոնց եք տենում ու ոնց պիտի արվի։ Խնդիրների լուծումը գազի համար արդեն մենք այդ պայմանները պատվիրել ենք գազի վարչություն, պետք է որ անցած շաբաթ Լեջաններ եկած լինեն, եթե չեն եկել, եկել են, այսինքն հարցը արդեն գազի վարչությունից ուղարկվել է, եկել են, որ ուսումնասիրվել է, որպեսզի այդ պայմանները հատկացնեն և օրինականացվի գոյություն ունեցող։ Ինչ կապված է ջեռուցման հետ, ուրեմն, Գևորգ ջան, սենց ասեմ, մեր մոտ դասակարգում, ասենք, աշխատանքների կարևորությամբ հերթականություն գոյություն ունի, ուրեմն լավ է, որ արդեն հասել են դրան, որ այ արդեն ունենք սրա, ունենք, ասենք, արդեն դա էֆեկտ է զերուցում, դա դեռ չէ, չենք ունենա զերուցում, քանի որ, ասենք, եթե Դեջանի ճանապարհները այսօր չենք ավարտել, յուղի մի հատվածը, մի հատվածից ավելի կարևոր չի, եթե վերջացնենք այս փուլը, անցնենք հաջորդը։ Ուրեմն խնդիր ունենք բոլոր բնակավայրերում, այսօր կարգացումը կատարվում է գազի բաներով, բայց իհարկե, ասենք, շատ լավ եղանակ չի, դա արդեն կարելի է բոլոր բնակավայրերում միանգամից։ Այս գյուղը վերջացել ենք, սա անենք նաև սա, չէ, դեռ սկզբունքը դա չի։ Անում ենք այս ինչ աշխատանքը, հետո անցնում ենք հաջորդը։ Ուրեմն, ճիշտ ասած, այդ խնդիրը կա, ճանապարհները որակով էր սարքված, որ 6 տարի ասֆալտ անցնելուց հետո դեռ վիճակը մա, ասենք, շատ քիչ մնացած հատվածներ, կար եթե շատություն չդարձել, ավելի կշատանա։ Պրոյեկտացված է սպասարկում իրականացնող կազմակերպությունը, որը հետաքննելու հետ աշխատանքներ կան, մազուտով վիճակների լցնել և փոսերի անել, դա համայնքային ճանապարհ չի, բետոնով նաև ճիշտ չի անվել, դա պետք է, ասենք, հենց ասֆալտով արվի, որը հետաքննելու հետ կանեն։ Ինչ վերաբերում է հողերին, մենք գիտենք, որ բնակավայրեր ունենք, որ խայտառակ վիճակ են, լավ իմաստով, հողերի հետ կապված հարցը, դա ասենք, նախ խնդիր կա ընդհանուր կոորդինատների ուղղման։ Այսինքն, բայց եթե նույնիսկ հերթով արդեն, պետք է որ մեր համայնքի կեսը արդեն ուղղված է։ Ինչ են անում, ասենք, դատավարը չեք տեսնում, գոյություն ունեցող հին շենքերի կոորդինատը համապատասխանացնում են, եթե դա, ասենք, համապատասխանում է, հողերը նորից գալիս է տեղ։ Այն հատվածը խնդիրը արդեն վերացել է, եթե չգիտեք, որ մի ժամանակ անցած նախանցած տարի այս խնդիրը ունեինք Սևագլոմաց, կոորդինատը, ես էի ասում, կոորդինատը, հա, դնում եք, բայց, ասենք, վճարում եք ավելորդ ծախսը, այսօր դա իրական չի, հողերի տեղաշարժը կոորդինատ դնողը ճիշտ է դնում, բայց ուղղելու խնդիր ունենք, այսօր չունենք, ուղղված է։ Այսինքն, մարդիկ եթե բան իրանց կոորդինատները դնելով, արդեն ճիշտ իրանց տեղը ցույց կտան։ Ոնց է, մի հատված գալիս էր Աքարակ, Աքարակ չի, Ուռուտ գյուղը հողը վերջանում էր, ու Ստեփանավան քաղաքի համայնքի հողը սկսում էր, Գորանքի ճագարանոցը բաց էր մնում, ոչ Ուռուտն էր, ոչ բան, այսինքն, հողը նույն ձևի, ասենք, հակառակ բաներ կատարվում Սվերդլովի ու Մեդովկայի։ Մեդովկին ու Սվերդլովի մի հատված հողեր գնում էր իրար վրա, Սվերդլովի Մեդովկի սահմանի հողը։ Մի արդեն կոորդինատները դեզացավ, դա ասում եմ, կարող չեք տեսել, տեսանելի չի, բայց այդ աշխատանքներն արվեց, ասինքն այսօր եթե գնեն, իրանց իրական հողի տեղը կարող են ստանալ։ Ինչ վերաբերում է Լեջանին, մի քիչ ավելի բարդ վիճակ է, նման վիճակ եղել է, ասենք, ոնց որ Գուլակարակին, դա ուղղելու չի, դա կոորդինատային չի, դա ի սկզբանե սխալ դրվել է ու սխալ մնացել է։ Ինչի չենք կպել, որ այդ ասեմ, միշտ մտածել ենք, դա, ասենք, ով ուզում է, համախմբվեք, եկել են ասում։ Նրանք դաշնը 50 հոգի, 50 հոգի իրար հետ ուղղել է։ Բայց ի՞նչ է կատարում։ Մեկը արդեն մշակող հողեր է, անմշակ է, մեկը կարտոշ է ցանած, պետք է հաջորդ արդեն ձորն ավելի լավ ստանա, ու ընդամենը խիստ ասեմ, ոչ թե տեղաշարժը մի քիչ, հողը թեքություն, ասեմ, պետք է փոխվի։ Տակի, ասենք, տարբերությունը կոորդինատները, ասենք, 5-10 մետր է, վերևը ավելի շատ, ասենք, 20-30 մետր շեղված թեքության տակ։ Այդ ամենը շարունակ մշակել են, մեկ այլ դաշտ մեր հողը կա, խիստ ասենք, այլ, սենց ասեմ, դուք եք պատրաստ լինելու, որ այ բոլորը իրար հետ, մեկ օր չի, համայնքապետարանը չի, կարանք ընդամենը բացատրական, որ ասենք, ժողովուրդ, մի անգամ պետք է ունենանք, ձեր հողը ուրիշ տեղ, ուրիշ տեղ մշակում են, մի անգամ պետք է ունենանք։ Իսկ Սվերդլովում, օրինակ, ունեին դեպքեր, որ մարդ հողը քարտեզով ստացել է, նույնիսկ տնամերձ հողամասը, ասենք, ինքը գնել է հողը, ունի հողը, եկել ասում է, բա ուզում եմ սեն հողից կողքին ինչ-որ հող կա, հողը ընդհանրապես ուրիշ, յուղի մյուս ծայրին է, այս վկայականի կոորդինատներով, ուրիշ տեղ, ասենք, հակասի սխալները, վկայական ձևը մարդը 20 տարի եկել իր հողը ստեղ է, բայց այդ հողը ուրիշ, յուղի ուրիշ հատվածում է։ Ասենք, ժամանակի ընթացքում, ասենք, կամաց-կամաց այդ շփումները արվում։ Այսինքն, դա բաց է, թե կադաստրի, թե, ասենք, մարդը ժամանակին, որ ավելի հեշտ էր, չի էլ իմացնում, ընդամենը վկայական է, ուրիշ բան է նկարած վկայական է, նրանք իր անունն է գրած։ Վերակալը ուրախ գնացել, բայց սխալ վկայականներ։ Մնացած հերթականությունով աշխատանքները, սենց մի հատ բան ասեմ, որ դեռ այդ ամեն ինչը շատ հեշտ էր, վաղուց արած վերջացրած կլիներ։ Կամաց, կամաց արվում է, ու ասենք արվում է տեսանելի, տեսանելի, բայց այդ հողերի հետ կապված այդ խնդիրը կա, մարդիկ պատրաստ են լինելու, գալիս են, եկել են, ասենք, առանձին մի մարդ, ասում, ես իմ հողի տեր, ասեմ, երբ 50 փոքր է դաշտի տերը պատրաստ կլեք, ասենք, դրա հետ կապված մենք կարող ենք, ասենք, տարբեր կազմակերպություններ կան։ Եթե միտեղ կոորդինատը դնել է 15,000 դրամ, եթե գալիս է մի կոորդինատ ա դնելու, ուրեմն 10,000 է, եթե 10 կոորդինատ ա դնելու, ուրեմն 6,000 է, կարող է խոսք ասենք, այդ 50 հողը գան գզելու կոորդինատներով բան, ասենք, նստի ավելի էժան, 3,000, 4,000, եւ պատրաստ կլեք առանձին դու մի վճարի 10-15,000, այս բոլորով պատրաստ կլեք, կարող եք ավելի էժան գնել, ձեր հողը միանգամից փոխեք ու պրծնեք։ Խնդիրը սա է, ասենք, դե պատկերացրու, քու կետը կոորդինատը դա շեղում չկա կոորդինատների։ Դա անմիջապես, սենց ասեմ, ամենա, սենց ասեմ, ճշգրիտ սարք գրել, եթե տարբեր փորձեմ նույնիսկ սխալով սարքերի հետ, այդտեղ 30 սանտիմետրից ավել տարբերություն չի կարող տալ։ Մի քիչ տարբերություն կարող տալ, օրվա հետ կապված, գործիքի սխալի հետ կապված, ընդամենը դա մի քիչ, բայց մարդ նախ պատրաստ լինի, որ արդեն ինքը կարտոշկեն որ հանեց, իր հողը գնալու ուրիշ տեղ, որ նույնիսկ մշակված չէ։ Այսինքն դա համայնքապետարանը ինչ լուծելու բան է, էլի դա Հիմա մի հատ հարց է, 90 թվականին լուծած վերջացրած։ Համաձայն եմ, 2000-20 թվականում վճարել եմ մի հեկտար 2001-ի հողի հարկ, ունեմ մինչև հիմա, հողի հարկ է վճարած, 2020 թվականին ծրագիրը որ փոխել է, իմ հողերը կորել են, հողերս կա, ես մշակում եմ, այդ հողերը խնդիր չունեմ, կոտ չկա է, այսինքն այդ կոորդինատները ուր գնաց կա, մինչև 2020 թիվը, մի հեկտար 2000 մետր, նայեմ բաներով, լրիվ հողերը վճարված է, կոպեկ կոպեկ, չեմ էլ, մի օրը չեմ բացել։ Ահա 20 թվից հետո իմ հողերը կորա, քարտեզը մեր չկա, այս նոր քարտեզը, вообще գոյություն չունի, հողերս կա, բայց քարտեզը ոչ կոդ ունի, ու ես չեմ հասկանում, ասենք, այդ իրանք ոնց է ճշգրիտ արդեն մի թիզ, այդ հողը այդտեղ չկա, մի ձեր քարտեզը որ նայում ենք, իմ հողը տեղ գոյություն ունի, ես հենց հիմա էլ ցանցով եմ, բայց երկու կողքից հարևանները մինչև այդ տեղեր են, մի իմ հողը տեղ չկա, հարևանը հարևանի հետ արդեն ես չկամ արանքին, այդ ոնց պիտի, այդ ոնց է շտկվել, ոնց է ճշտվել, այդ չգիտեմ, եկել են համայնքապետարան չեն գտնում։ Ոչ թե հերթականությունը, ճշտել, ասենք, մինչև այդ ոչ թե քարտեզը նոր է փոխվել, քարտեզը դա ոնց եղել է 95 թվականից 2000 թվական, այսօր նույն քարտեզն է։ Քարտեզը չի փոխվել։ Բա հողը ուր է Ուրեմն կորել։ Քարտեզը չես էլ ունեցել այդտեղ։ Համաձայն չեմ ունեցել, բա հարկը մինչև 20 թվականին ում եմ տվել։ Դե էլ դա խոսք ասեմ, դաշտը 20 թվական, 25 տարի, 30 տարի, ոնց եղել է հերթականությունը հարևանների, այսինքն արանքին դու արդեն չկաս, տենց էլ եղել է գծած 25 տարի առաջվա քարտեզը։ Քարտեզներ չի փոխվել։ Բա հարկը ոնց ինձանից գանձել։ Դա հենց դա է, որ խոսքի փաստաթղթային ընդամենը 2001-ի դաշտը հողը որտեղ է փոխված։ Հա, բայց հողը որտեղ է, չեն կարամ, այդ հողը Որտեղ չէ, ուրեմն ուրիշ դաշտն է, ուրեմն ուրիշ տեղ է, ուրեմն Չկա, նայել ենք մենք կոմպյուտերները, հող չկա էլ ուրիշ տեղ ցույց տվող։ Вообще չկա ուրիշ տեղ հող ցույց է տալի, Այդ դաշտը Այդ ու քչով գտնենք, հողը ոնց չունենք։ կան, ոչ մեծ։ Եթե դաշտում կա 40 հեկտար հող, այսօր բաժանացել լինի 40 հեկտար։ Համաձայն, Բայց ասենք ոնց է բաժանվել, որ 40 հեկտարը բաժանել են, հենց այն հին անեկդոտի հետ ծանոթ է, որ ասում է, հենց արել են սարին են հասնում, ամենքը մի քիչ պակաս են 3000 հեկտարը բաժանել են, տվել են, չի էլ եղել։ Չի եղել։ Համաձայն, բայց մինչև 20 թիվը, այսինքն այդ հողերը Մինչև 20 թիվն էլ չի եղել, մինչև 20 թիվն էլ էլի գոյություն է ունեցել, ասենք, կոորդինատներ ու գծած սահմաններ քարտեզի, չէ՞, ասենք կարող են 20 թվի քարտեզը վերցնել, ասենք, այս հողի կոորդինատներն ասա, պետք է գա քո երկու հարևան, ասենք, եւ հետո են սահմանակից քո հողը պետք է չէ։ Այսինքն ոչ թե 2021-ին ա փոխվել, ընդամենը 2021-ին ասել են, քո հողը ստեղ չի։ Ցուցակում խի կա, որտեղ ա քո հողը, բայց քարտեզը, ասենք, 20 թվի քարտեզն էլ բերել են, էլ երկու հարևանի կոորդինատները հողը միակ կպած ա։ Ուղղակի ասենք, էլ ոնց, մի անեկդոտի պես, հենց արել են, սա էլ հաս։ Որտեղ ա չգիտեմ։ Հողերը հասկացա, հիմա ես հարևանների հետ խնդիր չունեմ։ Ես հարևանների հետ խնդիր չունեմ, հարևանների հողերը, սա հարևաններն ճիշտ է։ Իմ հողն էլ է ճիշտ։ Մենք չի որ ասենք, ես մինչև էս ինչ վճարել եմ, էլ ճիշտ է։ Բայց այդ հողը հիմա էլ չունեմ, հարևանն ասում է, այս քո հողն է, եկա որ սուբսիդ անեմ արդեն, այդ հողը էլ գոյություն չունի։ Մինչև 20 թիվը, այսինքն 20 թիվը ես ունեցել եմ, բանից պարզվում է։ Հիմա ասում եմ, այդ ուրիշ տեղ դաշտերը, ես 1 հեկտար 2000 մետր հողը, ուրիշ տեղի դաշտերը, կարող է ուրիշ տեղ է, էդ էլ չի ցույց տալի որտեղ է դաժե։ Չկա այդ տենց։ Նայեք, այնտեղ որ չկա այդ դաշտի բաժանում այս հերթականությամբ, այդտեղ չի կարող, բայց ինչ որ միտեղ, ես դառնում եմ ասում, ընդամենը փաստաթղթում գրել են ցուցակով հերթով, բայց բաժանումը ժամանակ կոորդինատ, ասում է դաշտը չի կարող 40 հեկտարանոց հողը, բաժանում 41 հեկտար։ Բայց ինչ որ միտեղ, ինչ որ միտեղ մենք պիտի գտնվի, թե չէ մեր համայնքի հողն է, ասենք ինչ որ միտեղ պիտի գտնվի, չէ, այդ հողը։ Ասենք ես իմ այդ հողերը մենք չի որ, հա, թող անեք հողը, ես կարող չմշակեմ, բայց իմ իսկական տեղը տվեք, ես գնամ տեղ մշակեմ, այդ հողը մեկա ոչ մեկին չի, հենց հիմա ոչ մեկը խնդիր չունի, պահանջ չի ներկայացնել, ասենք սա կողքի հարևաններով դզել է, մինչև ինձ։ Այդ հողը նույն չափի ոնց եղել է, ասենք 7.20 վերև, օրինակ հիմա 7 մետր ներքևը, այդ հողը նույն ձևի 7.20, 7 մետր, ինձ ոչ մեկը ոչ ասում է, կես մետր մտել ես կամ կես մետր դուրս ես եկել։ Չկա այդ հողի հետ խնդիր, բայց եթե դա ուրիշին, նա տամ ուրիշին, գնամ իմ հողի տեղն ասենք, գնամ ես իմ հողը մշակեմ։ Չէ, հողերը ոչ մեկը վկայական չունի, վկայականները վախտին երևի կերել են, ինչ են արել, սովորել են։ Լավ, իսկ քաղաքացի կարող են այս պատրաստել։ Չեն անում, իմ անունով չի հողերը չեն անում։ Փաստաբանն է աստղագրը համայնքապետարանից մենակ տեղեկանքի, որ 1 հեկտար 2000 մետր հող ունես, բերում եմ չկա տես տպագրիա։ Այդ հող չկա։ Փորձ եմ մի հատ էլի նորից, էլի թեման ես ծանոթ եմ գիտեմ, բայց փորձ եմ դնել նորից էլի, որ կադաստր, ասենք, Իրար հետ ենք, որ Արթուրին ասինք, ինչ ասել, ասավ, 1 հեկտար 2000 մետրի կոդերը տվեք, ու դու ոչ մի բան հետ գործ չունես։ Մենք չէ, որ կոդը տան, կոդը Հա, կոդը չկա, որ որտեղ ես տալ կոդը։ Կոորդինատները։ Հա։ Նրանք կոորդինատները, եթե կոդը լինի։ Դե մի դա խնդիր է անում։ Ես հողային ոչ մի խնդիր չունեմ, ասենք, իմ սա հողերը, օրինակ, եղել է 3000 մետր, մինչև 20 թիվը։ Մի դարն է 1600 մետր։ 3000 մետրանոց հողը, մի կեկ է այդ 3000 մետր, օրինակ, հիմա։ Հողը դարել է 1600 մետր, այս փազածրագրում։ Հինով 3000 է, այն հին թուղթը ունեմ խազեներ։ Դա 3000 էլ է, դարել է 1600։ Ասենք, հող ունեմ 4200, դարել է 3600։ Մենակ, ասենք, հիմնականը մասին ոչ թե մենակ, բայց հիմնականը քո հողերի հետ է խնդիրը։ Ես չգիտեմ, որովհետև ոչ մեկ երևի չէ, շատ բան հետ է չերում, հողը մշակում է։ Ես սա հնձում եմ։ Հետաքրքրական մի խնդիր։ Մեծամասնությունը, մեր գյուղը մեծամասնությունը խոտ են հնձում։ Իրանց հողին պետք չի սուբսիդ անել։ Ես ամեն անգամ սուբսիդիա կամ կարկտահարությունը մի բան գրելու հա, այդ հողերը ոչ մի բան չեն կարող ստանալ։ Անցյալ անգամ էլ էլի, չգիտեմ, աշխատողներ որ ասել, եկա էլի նույն ձև ասենք, իրենք սուբսիդ անեն։ Հողը կոդ չունի։ Գնանք, գնանք, մեզ կփորձենք գնանք, բայց էլ եմ ասում, կա խնդիրներ գյուղերը, հենց կապված ասեմ, որ մարդը հողը ունի, вообще վկայականն էլ ունի հողը, բայց ուրիշ տեղ ուրիշ բան է գցած, մի դու վկայական էլ չունես, բայց գյուղը մտը գտնենք, բալա որտեղ կա այդ բան, հաշվը ինչ-որ մենք փորձ ենք նայում, ոնց կարող մի գյուղը մեկին այդ դաշտում հողը չերեկի, բայց ինձ բաժան, մեկը այդ դաշտում քանի հոգի որ հող են ստացել, այդտեղ չի կարող այդ հողը ավելացած է։ Չի կարող ավելացած է, էլի, այսինքն, կամ արդեն կողքի հողի ճանապարհը փոխվել, կողքի հողը պակասել է, տեղին ավելացել, մի հատ ասենք դա կարելի է նայել, նորից կարելի է նայել։ Բայց առաջ երբ ինձ հենց ասեմ, էլի, նման կարգի խնդիրներ, դա անհատական խնդիրներ է, որը որ նույնիսկ, ասենց ասեմ, մասնագետ էլի գնում չի անում, թե ոնց է արվել, խի արվել, ոնց է ընթացքը մեկ երեք հողը խոշկ ասենք, մարդու տեղափոխվել ուրիշ դաշտ, ինքն էլ սկզբից է, երևի ժամանակը, որ արդեն եկել են, որ ասենք, դաշտը մետրով բաժանելուց հետո, որ եկան արդեն իրանք հետեր են մշակում, ինչ որ մեկը ներկա, ինչ որ մեկը սխալ է ցույց տվել, ինչ որ այդ աշխատողն է սխալվել, բացակ թողել ու մեկ էլ հերթականություն է խախտվել, բայց դա եղել ասենք, մոտավորապես մի 25 տարի առաջվա սխալ է։ Այսօր դրա լուծումը պետք է կա, որ 2000 մինչև 5 թիվը, 5 թվից հետո ոչ այդ հողերի հետ կապված չափագրումները արվել, ոչ կոորդինատներ ա դրվել, վերջի աշխատանքները մոտավորապես Ընդդեմ է արվել։ Հա։ Ես գիտեմ ոնց է դրա։ Այդ հողերը մշակել է ինքն արել է, Սկզբից չի ներկայացնում, որ պարզվի։ Պարզվի սովորել է, սովորելով ա մշակել մինչև քեզ։ Սասունը։ Всё, Սասունն ա մշակել։ Էն որ Սասունի սովեր է, Ինդիա վերա, խառնել ա, Խոջբեկյանին հետ կանչեց, քասետ ա գրում, եթե որ սխալ մի կա մարդկանց հողեր սեփականաշնորհեց, որ դու ձեր տեղափոխել, դե սա դրա արդյունքն է։ Ես 2005 թվին այդ հողերը առել եմ, ինձ 2005 հետո այդ հողերը կա, մենք դիմել որ կա, բայց այդ հողերը չկա։ Ինչու՞ է կա։ Սաշոյի հետ միասին վիշտի պատմություն։ Հական չի։ Բացի մի քանի անգամ, որ այս խնդիրը որ չէր բարձրացրել, այս խնդիրը բացի Սնովլովից ու Մեջանից, մնացած գյուղերը բնական են։ Սեփականաշնորհը 91-ին սկսել է, 91-ին էլ պրծել է։ Այդ երկու գյուղը ոնց որ հա սեփականաշնորհում է։ Հետո որոշել են էլի սեփական, հետո դե ցանել տեղափոխել են։ Այդ երկու գյուղը խառն է, հենց դժվար է ինչ-որ մեկը հանում։ Մնացած գյուղերը 91-ին սկսել է, 91-ին էլ պրծել է։ Հասկացա։ Բայց կփորձ կա, թե հաշվեկշռով չի կարող միտեղ մարդուն ասեն, լավ, թեկուզ ինչ էլ եղած էլի հողը չլինի, չհերիքի միտեղ, հա, թեկուզ սխալ ա գրած։ Բայց ասում են, էլի վարձակալական հող, որ այստեղ վարձակալական ա, ասենք, եթե հողը հերիք չի, վարձակալական որտեղից առաջ հաշվի։ Ամեն ասեմ, դա հողը չի ավելանում, հողը չի պակասում, հողը ճիշտ ա։ Հողը, որ մենք այս դաշտ ես ինչ հողը պակաս ա, չի լինում, այս դաշտը ճանապարհը կողքի հողն ա ավելացել, ճանապարհի տեղափոխվել, տարբեր ընթացքը։ Բայց հողը ընդհանուր, ասենք, ոչ պակասում ա, Չի պակասել, ես ունեմ սա հողերը, պրոստը չափերը չի բռնում։ Ասենք, ասում եմ, 3000 մետրանոց հող ա եղել, մի դառնում է 1006, 4200-ից կտոր ա եղել, դառել ա 3,6, էդ մի հողը вообще ախուր է արանքի։ Հողերը սա կան, բայց կլինի, մենք հետո Հա։ առանձին անհատական Բանի, այդ անհատական այդ դա վերջացին, այդ բանի մենակատապլեն պահը, իսկ հնարավոր է մինչև տարեվերջ, Չէ։ որ Հնարավոր չէ այս տարի։ Հա, դա հնարավոր չէ։ Չէ, այս տարի հնարավոր չի, որովհետև ասում եմ, էլի, ասենք, պլանավորած խնդիրների մեջ, ասենք, այս խնդիրը, մի սենց ասեմ, մոտավորապես այս ժողովրդի հանդիպման ընթացքում, ասենք, պարզորը մարդիկ ասում են, գյուղի կենտրոնները, ասենք, գյուղամեջ ասածը դառնա նորմալ, սենց ասենք, գրավիչներ, նորմալ տեղ, մարդիկ կարողան դուրս գան, այ որտեղ գյուղի կենտրոն, ասենք, բան գալու, որտեղ ամոց գյուղի աղբանոց, դա թե ամենամեծ աղբանոցը գյուղի կենտրոնները չէ։ Ուզում ենք, ասենք, ոնց որ լսենք ժողովրդի կարծիքը, հատկապես առաջնորդենք ժողովրդի ասածով գյուղի կենտրոնների, այ, սենց ասեմ, հաջորդ տարի կարելի է նայել, ոնց ասեմ, բոլոր բնակավայրերի համայնքային կենտրոնները ու համարյա, կարելի ասել, վեց բնակավայրում դեռ նույն խնդիրը կա։ Նույն խնդիրը կա Յանդանը, Կողեսը, Մակարակը, Լեջանը, Լոռի դեպքում ա որ, ասենք, էլի մենք սրա ունենք, էլի խնդիրը ունենք, Գողաձորում ա ունենք, Ուռուտում ունենք, մենակ Սվերդլովը, որ տիպը թե գազաֆիկացված ա, գազի ցուցադրություն կա, բայց ասենք, էլի համակարգը չկա։ Բոլոր մեկը, ասենք, եթե դա արվեց, Լեջանինը չի արվելու։ Այ ոնց որ մանկապարտեզը բոլորի ջերմություն արվելու ա, ու ինը իրար։ Ու ասենք, դա, սենց ասեմ, կարելի է ընդհանուր կամ այս տարի անել դա, բայց գյուղի կենտրոնը չէ, ասենք, դա մի քիչ, ասենք, կարելի է մեր այլընտրանքային լիքով մի տարի էլ ջեռուցել, հաջորդ տարվա մեջ նախատեսել այդ աշխատանքը, հաջորդ տարվա մեջ բոլոր բնակարարին ա հաջորդ տարի վերջացնել։ Հասկացա, բայց ասենք, ես մենակ մատերիալը, գումարային աշխատանքի ոչ մի գումար, հիմա էլ ասենք, դեռ կանասոս կա, ես ասել եմ, էլի պայքում ջուր քաշվի, ես էլի նույն ձևի այդ գումարը չեմ պահանջել։ Մենք մեր գյուղով, մեր ուժերով կանենք։ Դե շատ չի գյուղով, բայց որպես գյուղի, սենց ասենք, ջանացած լավ անդամ, գիտեմ, որ նաև մանկապարտեզը, լավ մնացած աշխատանքները, դες դիմում են, դու անում ես, ու ամենակարևորը, որ ասենք, այդ տարածքները անհնար չես անում, ամենակարևորը Ես ինչ կա, հնարավոր Բայց է, որ ասենք, նաև նյութի ձեռքբերը դրանց խնդիրը, ասենք, դե դա ինչի Լեջանին մի տարի շուտ, դե մեկ էլ ասենք, բոլորը իրար հետ միանգամից է։ Դա նույնիսկ Հարկը լավ է հավաքել, 100%։ Ես նաև կարող ասեմ, որ 27 թվականի պլանների մեր ամենաառաջի կարևոր բանը, որ ասենք, թեկուզ հենց մասնակցային եկել ընդհանուր, ասենք, նախագիծ կարելի է կազմել, որ նույնիսկ ես առանց ասում կարելի է նախագիծը դրա կազմել է։ Ինչ է իրանից ենթադրեմ, ինչքան աշխատանք, ինչքան գումար, ու արդեն հաջորդ տարվա մեջ պլանավորել նաև բոլորին այդ միանգամից հիմնադրից հանել ու պլանավորել կառուցել։ Եվ հարցերով ես այդ մի հարցի խնդիրներ մեր մանկապարտեզը ուրիշ է, հետա րոպեին ռեմոնտ եմ անում։ Էս որ կա։ Կամ դրան ժեշտ անում են, բաներն էլ լինում, պրոգնոստիկ ինչ-որ մի ձև։ Կամ կփոխվի խնդիրը կվերանա, ես ուրիշ գլուխ չեմ բարձրանա։ Գտնենք ձև գտնել, որ փոքրիկ կարելի է արևան մինչև մայիսի 1-ը դրվում է 7 տարով է, դա ամենամիշտ չի բանում։ Խնդիրը արդեն լուծած է, դա արդեն սպասում ենք աշխատանքների նույնիսկ կատարման, նախագծի, ասենք, կազմակերպությունը նախագծային աշխատանքներ կանի, Ես պրոստը զարմանում եմ, որ ասեմ, դու էլ ակտիվ մասնակից դրա մասին տեղյակ չես։ Եթե դու տեղյակ չես, լավ մնացածը Եթե այստեղ ոչ մեր դեմ ոչ մեկը չի լինել ու գնահատել մեր աշխատանքը, մեր ասած այս կազմի աշխատանքը ոնց պետք է այլապես գնահատեն, էլի։ Եթե դու գործի մեջ ես ու տեղյակ չես, որ դա նախագծվել է, մրցույթ է եղել է, գալու են հեսա տանիքը փոխել, ջերմամեկուսացնել, 10 կիլովատանոց ֆոտովոլտային կայանը դնեն, այդ ամեն ինչը, ասենք, գոնե երկու հոգի ձեր աշխատակազմից գիտեն, ու խի են գաղտնի պահում, չեն ասում ոչ մեկին։ Ես նոր իմացա, ասի, որ Ուրեմն, եթե նույն խնդիրը ուրիշ տեղ է, կարնա ընդհանուր ծրագիր ներկայացրու, ինչ է արվել, ինչ է Երեք արվելու։ մանկապարտեզների Սվերդլովի, Լեջանի, Աքարակի երկրորդ մանկապարտեզի, ընդ որում Աքարակի ծավալը ավելի մեծ է, քանի որ այնտեղ տանիքածածկը պետք է քանդվի, պայմանավորություններով մատերիալները լրիվ նորվի, փոխվի, որովհետև դրա վրա եթե ֆոտովոլտային դնեն, չի դիմանա, նորից հավաքվի իր ծածկով, այդ թիթեղյա ծածկով, ու վրեն 10 կիլովատ ֆոտովոլտային կայան դրվի։ Պետք է արվի Սվերդլովը, Սվերդլովի ծավալները մի քիչ քիչ է, որովհետև որոշակի ջերմամեկուսացում այնտեղ ճիշտ է արված, տանիքածածկը նորմալ է, պետք է 10 կիլովատանոց դրվի, ձեր մոտ է պետք է ծածկը փոխվի, ջերմամեկուսացվի և Մեր մոտ ծածկը հեկտար որ չկա, այս մտել ծածկը փոխվի, ծածկը ասած, դա ասած ծածկն է։ Փոխվի, բանը, ֆոտովոլտային պանելները, վահանակները, Դա դեռ ընթացքում 26 տարվա կառուցած կա։ Այն ինչը հնարավոր է, ինչը ասենք, եթե անցած տարի արտադրությամբ զբաղվել ենք, ուրեմն այս տարի Ընդ որում, բացի այն, քննարկում այս տարվա արված, կգնա հաջորդ տարի նաև ջեռուցում ենք։ Ջեռուցում էլ են կտեղադրել, նաև բացի այդ գազ կաթսայով, Մի գործ էլ ավել, ջեռուցում էլ է նախատեսված ձեր մանկապարտեզում։ Դու ես մեկ տնով, մեկ էլ վերցրել։ Իրա ստանան կամ գիտի որ ինքը տեղակ չի մեր կੋ գնա։ Դե եթե Դեր տանում մարդկա որ գիտի հետ մի զանգի հարցու դոսարն իմանա որ 820 բնակչի Ռուսականի մեծ բան է։ Թե չի։ Դե զանգի տուն հարցրու, մեր հայակը որ բրուշակ կա պիտի սարքվի, գազը քաշվի, դե զանգի հարցրու։ Հետո մեր ասում հետո Ես վատ էի գնահատում ձեր աշխատանքը։ Հետո ձեր աշխատանքը վատ է գնահատում։ Չունենք հարցեր, ժողովուրդ ջան։ Հավաքանիներ Նազար ջան, չունենք հարցեր։